բժիշկը ասեց երեխեն հաշվանդամություն ունի, իծանե, եկան հիվանդանոց, դիմումները գրեցին, հրաժարվեցին երեխուս, տարեք մանկատուն։ Ոնց կարա մայր կոչեցյալը երկու իր արգանդից ծնված երեխայից հրաժարվի եւս 5 հատ ունենա։ Ֆինանսապես չեմ կարող օգնել։ Մեծ աճուկով կօգնեի։ 3 հատ երեխա ունեմ։ Օրը 6000 ամ աշխատում, ազդ 3 հատ երեխան եմ ապրում։ Եվ տիկինը եւ ամուսինը ունեն շատ լուրջ առողջական խնդիրներ։ Այրվել է տունը, երեխեքս անապահով էսպա վիճակա, տակի պանվալայում ասում եք ապրում։ Գարունը Գորիսում, դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։